ձեր ծառայության այդ զինծառայությունից ձեր խուսափելու օրինական կամ ոչ օրինական լինելու հանգամանքները ի հայտ բերելով ձևերը մենք շատ լավ գիտենք ու հանկարծ չմոռանաք թե ում հետ գործ ունեք հանկարծ չշփոթվեք դուք գործ ունեք մարդու հետ ով տարիներ շարունակ ոչ ամենավերջին դիրքում է եղել պետության ներսում իմ ձեռքի տակ բազմաթիվ փաստեր կան որոնք եթե սկսեմ հրապարակել այստեղից մամա ջան գոռալով կփախտեմ բոլորը շնորհակալություն Իսկ այս փաստերը չեք ուզում հրապարակել։ Այս փաստերը կամաց-կամաց հրապարակում են ըստ անհրաժեշտության։ Այդ նախ փաստեր կա, որոնք նոր են ձևավորվում։ Վետոյի ճում հատիկ-հատիկ անդրադարձ իրականացվելու է։ Պարտադիր կերպով։ Շատ են այդ փաստերը։ Այնպես որ հանկարծ թող ոչ մեկի մտքով չանցնի, որ կարող է իմ հետ ինքնինչոր խաղեր խաղա։ Կամ ինչ-որ այս մարդկանց, ովքեր այս պահանջներով եկել են այստեղ, հանկարծ կարող է լուրջ չընդունի։ Խորհուրդ չէի տա անլուրջ վերաբերվել մեզ։ Այդ փաստերը բոլորը հատիկ-հատիկ կհրապարակվեն։ Բոլորը։ Սկսել է Կոստան Բադասյանի մասին փաստերը հրապարակել։ Ոչ, կսպասեմ մինչև Սորոսի գրասենյակը կհաստատի Ռուստամ Բադասյանին, կպարտադրի մեր վարչապետին, որպեսզի Ռուստամ Բադասյանին նշանակեն արտահայտության նախարար։ Դրանից հետո կլինեն շատ ակտիվ գործողություններ։ Եթե չնշանակի, ուրեմն իշխանությունը տղամարդկություն դրսևորած կլինի։ Ես միայն կողջունեմ այդ հանգամանքը։ Եթե չգիտեք, ձեզ տեղեկացնեմ Արտակ Զեյնալյանի հրաժարականի իրական պատճառները։ Արտակ Զեյնալյանին Սորոսի գրասենյակից ստիպում էին, որպեսի ամենակեղտոտ ձևով դատական բարեփոխումներ կոչվածը հապշտապ եւ ապօրինի կերպով ներմուծվի Հայաստանում։ Արտակ Զեյնալյանի մեջ ըստ երևույթին վերջին պահին հաղթեց պատերազմ տեսած տղամարդը, ու Արտակ Զեյնալյանը հրաժարվեց իրականացնել հրահանգները Սորոսի գրասենյակից։ Եվ տղամարդկորեն հրաժարական տվեց ու լքեց այդ պաշտոնը, որ իրեն ստիպում էին անել բաներ, որ ըստ երևույթին հակասության մեջ էին իր էությանը։ Հաջորդ արտահայտության նախարարը, որը գալը ես ասում եմ, դա սա այս մարդը նշանակվել է այս գրասենյակից։ Ես անունն էլ հայտարարում եմ։ Ես եմ հայտարարել այդ մարդու անունը։ Ես եմ հայտարարել, որ Տիկին Լարիսան իր վերջնական որոշումը կայացրել է Ռուստամ Բադասյանի մասով, որովհետև Ռուստամ Բադասյանը նախ այն մահագին բանկաչ հիմա չեմ ասի, բայց Ռուստամ Բադասյանը, եթե կարճ եսպես ասեմ, այն մարդն է, որ պատրաստակամություն է հայտնել ցանկացած հրանք կատարելու, որը կիչեցվի Սորոսի գրասենյակից։ Եվ այդ իսկ պատճառով ինք իր թեկնածությունը հաստատվել է այստեղից, այս մեր կառավարության իսկական շենքից, որպես արտադատության նախարարի իրական թեկնածու։ Սա այս